配達が別にあまりの場合にしようまでもするのか Ընդհանրապես, նաև եթե համատեղ ունենք Սարակաշվիլի իշխանության տարիների եւ դրանից հետո, այսինքն իշխանապետությունից հետո հայ-ռուսական հարաբերությունների ընդհանուր համագործակցական ֆորմատը իհարկե 2012 թվականից հետո ավելի ակտիվացավ համագործակցության շրջանակը, որոշակի ավելի պրակտիկ հայրեր ձեռնարկվեցին, թեև վերջին 1-2 տարիներին գուցե այսպես ավելի դանդաղում է համագործակցությունը, կարծում եմ ավելի նպատակահարմար կլիներ իհարկե տարբեր ձևաչափերի միջոցով տարբեր համագործակցության տարբեր շրջանակներ ձևավորել, որպեսզի համագործակցությունը ավելի ակտիվանար եւ ակնառու լիներ, քանի որ գիտեք առնվազն մենք խնդիր ունենք հակադրվելու այնտեղ բավականին ակտիվ գործունեություն ծավալող եւ ազդեցություն մեծացնող Ադրբեջանի եւ Թուրքիայի, մյուս կողմից իհարկե երկու հարաբերություններին նաեւ նոր զարգ տալու այստեղ անհրաժեշտություն կա եւ կարծում եմ բոլոր նախապայմանները դրա համար առկա են, կա պատրաստակամություն թե հայկական թե վրացական կողմից երկու երկրների միջև հարաբերությունները ավելի բարձր մակարդակ ավելի բարձրացնելու եւ տարբեր ուղղություններով համագործակցելու։ Այստեղ իհարկե պետք է դիտարկենք նաեւ որ Հայաստանը եւ Վրաստանը իրենց համագործակցության շրջանակներին կարող են նաեւ ներառել կամ ավելացնել Իրանի հետ համագործակցություն, այսինքն կարող է ձևավորվել այլ ավելի ակտիվ երկու համագործակցություն, ինչ ոչ նաև Ռուսաստանի մասնակցությամբ, գիտեք, էներգետիկ բլոկում համագործակցություն, տրանսպորտային բլոկում համագործակցություն կա, այդուհանդերձ նորից եմ կրկնում ներուժը առկա է եւ բավական մեծ ներուժ կա, որը անհրաժեշտ է օգտագործել եւ կարծում եմ մոտ ապագայում դրա, այսպես ասած, գործիքների կիրառման, այսպես ավելի պրակտիկ ձևաչափերին այնուհանդերձ ականատես կլինենք, քանի որ նորից եմ կրկնում, կա եւ պատրաստականություն եւ նախաձեռնողականություն եւ բոլոր հնարավորությունները, որպեսզի հայ-ռուսական հարաբերություններում համագործակցության ճյուղերը կամ ուղղությունները ավելի ակտիվացնեն եւ զարգացնեն։ Իհարկե այս փոփոխությունը իր ինչ որ առումով նաև վրացական կողմի համար բավական մեծ նշանակություն ունեցավ, քանի որ տեսեք նախ իրենց համար մի կողմից իհարկե իրենք ցամար ընդունված են, որ բարեփոխիչ այսպես ասած բարեփոխումներ իրականացրած երկիրը հարկոպեսյան տարածաշրջանում եւ ժողովրդավարական ճանապարհով ընթացող պես երկիր իրենք են հանդիսանում, սակայն Հայաստանում տեղի ունեցած վերջին պես հեղափոխությունից հետո կամ իշխանապետությունից հետո իհարկե ինչ որ առումով իրենց մոտ այսպես գուցե կաշկանդվածություն առաջացավ, ինչ որ նաեւ նախանձել կար, այդուհանդերձ այս պահին մթնոլորտը բավականին դրական է եւ որևէ այսպես անկայունության կամ տարակուսանքի չի նշմարվում, ընդհակառակ նորից եմ կրկնում, բավականին դրական դրամատրվածություն կա եւ կարծում եմ դրական արդյունքներ պրակտիկ գործնական հայերի առումով այդուհանդերձ պետք է որ ակնկալենք Վրաստանում եւս գիտեք կառավարության կազմը փոփոխվեց մի քանի շաբաթ առաջ եւ Գրիգաշվիլին, որը մոտ 2 տարի կառավարության ղեկավար էր, Գրիգաշվիլին փոխարինեց նախարար, միջ այդ նախարար էր եւ բախտած են, որը բավականին այսպես համակրանք է բայլում թե իշխանական թեվում, թե նաև ընդհանուր հասարակության մեջ, քանի որ նրա հետ են կապվում նաև որոշակի դրական ձեռքբերումներ հատկապես տնտեսական ոլորտում Վրաստանի, եւ
կարծում եմ, այո, բավականին դրական դրամատրվածություն կա, և երկուստեք։